Գործադիր Մարմինն այսօր առողջապահության նախարարությունից և կառավարության աշխատակազմից ընդհանուր առմամբ 41 տրանսպորտային միջոց վերցրեց և դրամադրեց պետական գույքի կառավարման վարչությանը հետագայում օտարելու նպատակով։ Ես խնդրում եմ բոլոր երաժշտության ղեկավարների, նախարարների 10 օրվա ընթացքում այս գործընթաց ավարտել։ Իդեպ կառավարությունը սահմանել է նաև օտարվող մեքենաների գները, դրանք արժեն 3-ից 15 միլիոն դրամ։ Ավտոմեքենաների կրճատումը ծախսերի օպտիմալացման համար առաջին կարևոր քայլն է, կարծում է ֆինանսների փոխնախարարը։ Կան ծախսեր, որոնք ճիշտ է, նպատակը շատ բարի է, բայց այդ ծախսերը իրականում այն արդյունքները չեն տալիս, ինչ որ պետքա տան։ Եվ այդ ծախսերը մենք մտածում ենք, որ առաջիկա տարվա բյուջեի քննարկման ժամանակ, ուրեմն մենք առաջարկություններ կունենանք կրճատելու վերաբերյալ։ Փոխնախարարի կարծիքով լրագրողները չափից շատ են քննադատում գերատեսչությունների աշխատանքը, նա հորդորում է բոլորին չնմանվել Գարուն ամսագրում տպագրվող պատմվածքների հայտնի հերոսներին։ Կար պղպեղ, որը միշտ քննադատում է, կար դդում, որը չէր հասկանում, կար սեղ, որի համար մեկը, ու այդ պատմությունը ասենք սկսում էր այսպես շատ հետաքրքիր, ասենք գրողը գրում էր, ասում էր նավը դուրս եկավ ափից, պղպեղը գրում էր, ասում էր քննադատություն, ասում էր այդ նավը ինչ գործ ուներ, ասում էր այդ ափին, որ ինքը դուրս եկավ։ Ի տարբերություն ֆինանսների փոխնախարարի արտաքին գործերի փոխնախարարը, ծախսերի կրճատմանը չանդրադարձավ, նա Հայաստանի և Ռուսաստանի միջև հակաօթային պաշտպանության միավորված համակարգի համաձայնագրի մասին խոսեց պնդելով, Հայաստանի օթային տարածքի անկախությունը չի տուժի հակառակը։ Այսինքն մենք ինքներս դեռևս այն հնարավորությունը, որը տալիս է այդ Ռուսաստանի, այսպես ասած, ու տեխնիկան, մենք դա չունենք։ Իսկ այդ հնարավորությունը բավականաչափ դետալացված է դարձելու ամբողջ շրջապատող տարածքը, դա կարծում եմ կարևոր է։ Փոխնախարարը հորդորեց նաև ուշադրություն չդարձնել Ադրբեջանի տարբեր տեսակի հայտարարություններին, պնդելով նրանց ստերը վերջ չունեն։ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարը ուրախ է, որ 2015 թվականի պետական բյուջեի կատարողականի քննարկումները ավարտվեցին, դրանք նրան ձանձրացրել էին։ Հերթական անգամ քննարկումները հիշեցնում էին Պրոֆտեխ ուսումնարանի հաշվապահական հաշվառման դասընթացներ։ Նաիրա Զորաբյանը հիշեցնում է, պետական համակարգում թալան է։ Այդ ինչպես են լինում, որ մարդը ստանում է պաշտոն եւ մի տարի հետո նրա զոհքանչը, որը 3 տարի առաջ Արաբկիրի շուկայում գազար էր վաճառում, մի տարում լիներ հայտարարագրերով միլիոնատեր։ Բացի այդ, Տիկին Զորաբյանին զարմացնում են հատկապես պաշտոնյաների ունեց վասքի հայտարարագրերը։ Մեր բոլոր միլիարդատեր եւ միլիոնատեր բարձրաստիճան պաշտոնյաները, որոնք ես որքան ուսումնասիրել եմ նրանցից մեծ մասի կենսագրությունը, ոչ Մանթաշովի թողներն են եղել, ոչ Ռոքֆելլերի ինչ որ պրամոյ ժառանգներն են եղել, միլիոնատերեր են։ Նիկոլ Փաշինյանը հնչեցնում է իր գնահատականը, բյուջեի այս կատարողականը նախորդ տարիների նման հուսահատ ու տխուր փաստաթուղթ է, իսկ մեր տնտեսությունը ոչ թե գիտելիքահեն է, այլ պոմիդորահեն։ Հայաստանի տնտեսության դեմքն ու ողնաշարը պետք է լինեն ոչ թե պոմիդորն ու ծիրանը, այդ ինդուստրիալ հիմքերի վրա դրված բարձր տեխնոլոգիական ռազմարդյունաբերական համալիրը, որովհետև պամիդորով թշնամու ագրեսիայի առաջը չես առնի։ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավարը հիշեցրեց իր 1 տարի առաջվա ելույթը, երբ զգուշացրել էր Հայաստանի տնտեսությունը հիվանդ է և պետք է հակաճգնաժամային ծրագիր իրականացնել։ Ինչ է, Հայազգային կոնգրեսում շամաններ են հավաքվել, թե մարգարեններ կամ պայծառատեսներ, որ այդքան ճշգրիտ կանխատեսում էին նման զարգացումները։ Թե երբ պետական բյուջեի կատարողականը կդրվի քվեարկության, դեռ չի հայտարարվել, փոխարենը խմբակցություններն իրենց դիրքորոշումներն արդեն արտահայտել են։ Օրինած երկիր կուսակցությունը եւ Հայազգային կոնգրեսը դեմ են, Հայեղափոխական դաշնակցությունը եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Այսօր աշխատանքից ազատվել են միանգամից 3 գյուղատնտեսության փոխնախարար, իսկ նրանց հաստիքները կրճատվել են։ Նախարարի առաջին տեղակալ Գրիշա Բաղինյանը եւ տեղակալներ Սամվել Գալստյանը եւ Գառնիկ Պետրոսյանը վաղվանից արդեն աշխատանքի չեն գնա։ Նախարարության լրատվական ծառայությունից հավելյալ մանրամասներ չհաջողվեց ստանալ, թե ինչու օրինակ նախարարությունը մինչ օրս ուներ 5 փոխնախարարի հաստիք, եթե առանց նրանցից 3-ի բնականոն աշխատանքը չի խաթարվի։ Լրատվական ծառայությունից միայն տեղեկացանք մեջբերում նախարարն աշխատելու նախապատվություն է տվել երիտասարդ կադրերին։ Կառավարությունում հաստիկների կրճատումից ավելի ակտիվ շարունակվում է ծառայողական մեքենաների կրճատումը։ Առաջարկվում է կառավարության աշխատակազմին ամրացված 15 միավոր տրանսպորտային միջոցները տեղափոխել պետական գույքի կառավարման վարչություն օտարման նպատակով։ Պետք է հիշեցնեմ մի քանի
Միշտ առաջ մենք ինը արդեն տրանսպորտային միջոց փոխանցել ենք, սրանք լրացուցիչ միջոցներ են, որ փոխանցում ենք։ Կան հարցեր, դեմ կարծիքներ, թե չհաստատում ենք։ Այսօր կրճատված 15 մեքենաներից մեկն 80-ականների, մյուս 90-ականների Mercedes-ը, 10-ից ավելին ռուսական GAZ-31-10։ Բյուջեի պլանավորմամբ զբաղվող ֆինանսների նախարարի առաջին տեղակալ Պավել Սաֆարյանի խոսքով, վարչապետի հանձնարարությամբ արվող հաստիքների եւ մեքենաների կրճատումը բյուջեի ծախսերի տեսանկյունից մեծ խնդիր չի լուծի։ Ուղղակի ուզում եմ ասել, որ դա այդ ակնկալիքը մեքենաների կրճատումը ինքը շատ ֆինանսական տեսակետից ինչ-որ ավելի շատ բարոյական խնդիր է։ Պավել Սաֆարյանն ասաց, գյուղատնտեսության նախարարության օրինակով իրենց գերատեսչությունում փոխնախարարների կրճատում չի սպասվում։ Գյուղնախարարության հարցերը լուծում է գյուղնախարարը կախված իր արջև դրված խնդիրներից եւ այն արդյունավետությունից, որ իրան սպասարկում են։ Եթե իրենից սպասում են, եթե ինքը կարող է կրճատել փոխնախարարների եւ դա աշխատանքի վրա չազդի եւ այդ արդյունավետությունը տա, դա գյուղնախարարի խնդիրն է։ Ընդհանուր առմամբ Սաֆարյանը վստահ է, բյուջեում ավելորդ ծախսեր չկան։ Փորձագետ Ստեփան Սաֆարյանը մինչդեռ այլ կարծիքի է։ Նա ավելացնում է, որ Հովիկ Աբրահամյանի կառավարության վերջին քայլերը կոսմետիկ բնույթ են կրում։ Որի արդյունքում մենք ունենք վերինաշնանի ծառաբեռնված հասարակության համար բեր դարձած կառավարման համակարգ, ոչ միայն կենտրոնական կառավարության մակարդակով, այլ նաև տեղական ինքնակառավարման մակարդակով, եւ որի արդյունքում ըստ էության ստացվել է, որ Հայաստանը ավելի անհամեմատ եւ անհամաչափ մեծ բյուրոկրատական ապարատ ունի, սկսած քաղցարարության, հանրային ծառայության շերտից վերջացրած ուրեմն բարձրագույն մակարդակներով, եւ դա որևէ տնտեսական կամ կառավարման կամ այլ ուրեմն գիտության տեսանկյունից որևէ հիմնավորվածություն չի ունեցել։ Լուրջ բարեփոխումների փոխարեն, ըստ միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի ղեկավարի, կառավարությունը պարզապես հնամաշ մեքենաներն է կրճատում։ Ըստ էության հասարակության ճնշում ապրիլյան պատերազմից հետո նկատելիորեն ազդել է կառավարման համակարգի վրա, իշխանությունները հասկանում են, որ ինչ-որ մի բան պետք է անեն։ Մի կողմից նկատելի է, որ նրանք շատ խոշոր եւ արմատական քայլերի չեն դիմում եւ չեն էլ դիմելու, հա, ի նկատի ունեմ շատ արմատական վերանայումներ կառավարման համակարգի, եւ ստիպված են, ասենք, բավարարվել կոռուպցիայի դեմ պայքարի համակարգի օպտիմալացման այսպիսի կոսմետիկ դրսեւորումներով։ Առաջիկա 3 տարիներին Հայաստանում ՀՆԱԻ-ի չի գերազանցի 3%-ը, սա է նվկայում Համաշխարհային բանկի 3 հրապարակած տվյալները։ Համաշխարհային տնտեսության հեռանկարներն ամփոփող ծավալուն այս զեկույցի համաձայն 2016-ին համախառն ներքին արդյունքի իրական աճը Հայաստանում կազմի 1.9%, 2017-ին և 2018-ին տնտեսական աճի տեմպերը Հայաստանում փոքրինչ կարագանան, նշում են Համաշխարհային բանկի փորձագետները, կանխատեսելով, որ հաջորդ տարի ՀՆԱԻ իրական արտահայտության աճը մեր երկրում 2.8%, իսկ 2018-ին 2.9%-ը կկազմի։ Համաշխարհային բանկի տվյալների համաձայն 2016 թվականն Ադրբեջանի համար վատթարագույնը կլինի վերջին 20 տարիների ընթացքում։ Երկիրը տարինք փակի 1.9%-ական տնտեսական անկման։ Վերջին անգամ Ադրբեջանում ՀՆԱԻ անկում արձանագրվել էր հեռավոր 1995 թվականին։ 2017 թվականին արդեն մասնագետներն Ադրբեջանում կրկին ՀՆԱԻ աճ են կանխատեսում, նշելով, սակայն, որ այն աննշան է լինելու եւ չի գերազանցելու 1%-ը։ 2018-ին արդեն Ադրբեջանում տնտեսական վիճակը փոքրինչ կբարելավվի եւ համախառն ներքին արդյունքի աճը իրական արտահայտությամբ կազմի արդեն 1.3%։ Դատելով Համաշխարհային բանկի 3 հրապարակած տվյալներից, Հարավկովկասյան պետությունների շարքում առավել բարվոք տնտեսական վիճակում է գտնվում Վրաստանը։ Համաշխարհային բանկի կանխատեսումների համաձայն 2016 թվականը Վրաստանը կամփոփի 3% աճով, 2017-ին ՀՆԱԻ աճը Վրաստանում կազմի 4.5%, իսկ 2018-ին արդեն 5%։ Համաշխարհային բանկի մասնագետները նաև փորձել են պարզել այն հիմնական գործոնները, որոնք ազդում են այս կամ այն պետության տնտեսական կացության վրա։ Հայաստանի պարագայում բացասաբար ազդող գործոններից են նախ եւ առաջ ռուսաստանյան տնտեսությունում նկատվող անկումը, որն ի դեպ այս տարի ավելի քան 1% է կազմելու, ինչպես նաեւ մասնավոր տրանսֆերտների ծավալի նվազումը։
Հայաստանի դեպքում տնտեսական աճը դանդաղեցնող գործոններից են էներգակիրներով հարուստ գործընկեր պետություններում նախ եւ առաջ Ադրբեջանում արձանագրվող համբարենպաստ զարգացումները։ Բանկի կանխատեսմամբ նավթի գինը երկարաժամկետ կտրվածքով շարունակելու է ցածր մակարդակի վրա գտնվել, ինչը նշանակում է, որ Ադրբեջանը, ինչպես նաեւ էներգակիրներով հարուստ մյուս հետխորհրդային պետությունները, Ռուսաստանն ու Ղազախստանը, կրկին բախվելու են ֆինանսական խնդիրների, կուտակած պահուստները շարունակելու են նվազել, իսկ արտարժույթների փոխարժեքը լուրջ շուկայական ճնշման է ենթարկվելու։ Նաիրիտ գործարանի վերջին 460 աշխատողները ծանոցագրեր են ստացել, հուլիսի 1-ից նրանք գործազուրկ են դառնալու։ Եվս 1700 աշխատող գործարանից հեռացվեց դեռ նախորդ տարի։ Նաիրիտի ներկա վիճակը եւ հետագա անելիքներն ուսումնասիրելու համար էներգետիկայի եւ բնական պաշարների նախարարի հանձնարարությամբ մարտին աշխատանքային խումբ էր ստեղծվել։ Երեք կառավարության հետ հարցու պատասխանի ժամանակ պատգամավոր Լևոն Զուրաբյանը նախարար Լևոն Յոլյանից այդ խմբի եզրակացությունը պահանջեց եւ հարցրեց, արդյոք գույքագրումն աշխատողների հեռացումը չի նշանակում, որ գործարանը փակվում է։ Ցավոք, պարոն Յոլյան, ձեր գրավոր պատասխանը դպավորություն է ստեղծում, որ դուք փորձում եք թաքցնել ճշմարտությունը այն մասին, որ արդեն ունեք գործարանը փակելու և գրագույքը բաժանելու որոշում։ Եվ հիմա ընդհանրապես զբաղված եք այդ պլանի հիմքերը նախապատրաստելու և այդ որոշման պատասխանատվություն ձեր վրայից գցելու գործով։ Տեղեկացնեմ ձեզ, որ Նաիրիտի աշխատանքները դադարեցվել են 2010 թվականի մարտից և մինչև օրս արտադրություն կա ուչույթի գոյություն չունի այդ ձեռնարկությունում։ Ծանուսման առումով երկու բառով ասեմ, որ ըստ իս Նաիրիտի պահպանության խնդիրները, որոնք կան այսօրվա դրությամբ, պետք է իրականացնեն համապատասխան լիազորություն և փորձառություն ունեցող կազմակերպությունները, նույնպես արտակարգ իրավիճակների նախարարի հետ տանում են աշխատանքներ։ Ինչ վերաբերում է վերագործարկման խնդրին, ապա նախարարի խոսքով աշխատանքային խմբի անդամները, այդ թվում գործարանի նախկին տնօրեն Կարեն Իսրայելյանը, լիազորություն ունեցել են Իրանունից ներկայանալու և գործարանը գնել ցանկացող ընկերությունների հետ բանակցություններ վարելու։ Իրենց ներկայացրել են, եթե լինի քիչ թե շատ իրատեսական առաջարկ և հետաքրքրություն, ներկայացնել անձամբ ինձ հետագա գործերը պլանավորելու համար։ Տեղեկացնեմ, որ մինչև օրս ոչ մեկի կողմից ոչ մի առաջարկություն Նաիրիտի հետագա վերագործարկման առումով չի ներկայացվել։ Գործարանը երկու տարի ղեկավարած Կարեն Իսրայելյանի խոսքով նախարարությունում քննարկումներ թեև եղել են, սակայն դրանք ձևական բնույթ են կրել, իրենց առաջարկություններն էլ չեն ընդունվել։ Մեր կողմից առաջարկություն ա եղել, որ կառավարությունը Նաիրիտի հանդեպ պետք է ընդունի որոշում, որոշումով պետք է ազգային օրենք ընդուներ, Նաիրիտը ճանաչել որպես պետական շահ ներկայացնող ընկերություն, Նաիրիտին տրվեր արտոնություններ, Նաիրիտը ազատվեր հարկերից, որպեսզի կարողանային դրանով ներդրողներին շահգրգռեին։ Այդ մեր առաջարկությունը չի էլ մտել ընդհանրապես քննարկումների ժամանակ։ Գործարանի նախկին տնօրենը մտավախություն ունի, թե Նաիրիտը ցանկանում են երկու մասի բաժանել։ Ցանկանում են Նաիրիտ գործարանը կիսել երկու մասի, մի մասը տալ Երևանի ջեկին, իր պարտքի դիմաց մոտ 40 միլիոն դոլար, մյուս մասը տան Նաիրիտ 2%-ին, տոկոսների դիմաց, աշխատողների, աշխատավարձի տոկոսների դիմաց։ Այն որ Նաիրիտ 2-ը իրենց վճարել էր աշխատավարձ, այդ դրա դիմաց տոկոսները, որ Նաիրիտ 2-ը ստանա գործարանից։ Իրենց աշխատավարձի ուշացման համար առաջացած տույժ ուտուգանքները ստանալու պահանջով գործարանի նախկին աշխատակիցները դատախազությանն էին նամակ ուղղել, սակայն երեք այստեղից մերժում են ստացել։ Դատախազությունը ուտուգանքների չվճարման մեջ անցակազմ չի տեսնում ու հորդորում է քնչական մարմիններին դիմել։ Մենք յուրաքանչյուրս կարող ենք մեր այդ գումարը ստանալ և տնորինել, ոնց մենք ուզում ենք։ Մենք չենք թույլ տալու, որ մեր գումարը տան ինչ-որ մեկ երրորդ կազմակերպության։ Ամեն հինգշաբթի գործադիրի շենքի մոտ հավաքվող նաիրիտցիները վարչապետին հորդորում են կոռուպցիայի դեմ պայքարը հենց Նաիրիտ գործարանից սկսել։ Գործարանի նախկին աշխատակիցներին զայրացնում է կառավարության մոտեցումը։ Ներողություն, ընկեր, ես ով եմ, իմ ընկերները ովքեր են, որ մենք ներդրող մտնենք, բանակցենք ու երաշխավորենք այդ միլիոնների հետ կապված, միլիոն դոլարներ հետ կապված, որ ներդրում անեն։ Ես ուզում եմ պարոն Հովիկ Աբրահամյանին այսին բոլոր կանգնած ընկերների անունից խնդրել, դիմել, առաջարկել, եթե դուք ուզում եք կոռուպցիայի դեմ պայքար սկսեք, սկսեք Նաիրիտ գործարանից։ Դուք շատ լավ գիտեք Նաիրիտ գործարանում ինչ է կատարվել,
ու սկսեք Նայիրիթ գործարանից։ Եթե դուք կբացահայտեք Նայիրիթ գործարանում տեղի ունեցած կոռուպցիան, հետ կբերեք Նայիրիթ գործարանից թալանած գումարները, Նայիրիթ գործարանը կարա աշխատի առանց ներդրողի, մեզ ներդրող էլ պետք չի լինի։ Ռուբեն Մելիքյանն Արցախի մարդու իրավունքների պաշտպանը նշանակվել 35 օր առաջ, արդեն իսկ ստացել են մի շարք դիմում բողոքներ։ Ասում է, շատ ավելի լավ կլիներ մարդու իրավունքների պաշտպանվածության մակարդակն Արցախում, եթե մի փոքր հնարավորություն ունենային օգտվել եվրոպական երկրներում գործող նորմերից։ Խոսքը առաջերտին վերաբերում է միջազգային կազմակերպությունների օժանդակությանը։ Մենք ցավոք սրտի այստեղ չունենք միջազգային կազմակերպություններ, որոնք մեր քաղաքացիական հասարակությանը, մեր պետական ապարատին օժանդակություն ցուցտան։ Սա մի փոքր դժվարացնում է աշխատանքը, այնուհանդերձ, այսպես ստարտային և ընդհանուր պայմանները բավական դրական են, տարբեր պատճառներով պայմանավորված, հիմա չեմ ուզում պատճառների մասին մանրամասն խոսել, ամեն դեպքում հենց միջազգային կազմակերպությունների շատ քիչ միջազգային կազմակերպությունների կողմից որ տրված որոշակի գնահատականները հեղինակավոր կազմակերպությունների կողմից խոսում են նրա մասին, որ իր հարևաններից, մասնավորապես արևելյան հարևանից շատ հարցերում մարդու իրավունքների պաշտպանվածության հարցում, մասնավորապես Արցախը շատ ավելի առաջ է։ Ռուբեն Մելիքյանը նշում է, որ Արցախում հիմնականում մարդիկ խոսում են ադրբեջանական ապրիլյան ագրեսիայից, հետաքրքրվում են, թե ինչ քայլեր են ձեռնարկվում հետագա ոտնձգությունները կանխելու վերաբերյալ։ Դեռևս մարդու իրավունքների առաջին պաշտպանը, պարոն Հայրապետյանը, ապրիլի 21-ին հրապարակել է միջանկյալ հանրային զեկույց, որը վերաբերում էր ապրիլյան պատերազմի ժամանակ ադրբեջանական զինված ուժերի կողմից թույլ տրված մարդու իրավունքների կոպիտ խախտումներին։ Թալիշում։ Ոչ միայն Թալիշում, այնտեղ շատ մանրամասն զեկույց էր, որը նաև որոշակի նախապատմություն էր սահմանում, թե պատճառները որոնք են այս ամեն ինչի, այս վայրագությունների, որոնք թույլ են տրվել ադրբեջանական զինված ուժերի կողմից։ Եվ շատ կարևոր էր, որ այնտեղ ընդգծվում է մի երևույթ, որը մարդու իրավունքների առաջին պաշտպանի և նաև իմ համոզմամբ տարանջատում է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, այսպես պոստսովետական և շատ այլ հակամարտություններից։ Դա այլատիացության, տվյալ դեպքում հայատիացության կամ արմենոֆոբիայի հսկայական ծավալն է, որ ադրբեջանական հասարակությունում արդեն տարիներ շարունակ քարոզվում է, գնալով ավելի մեծ ծավալներով, և այդ քաղաքականությունը խստագույնս պետք է դատապարտվի և առհանգստացնողի։ Սա այն դարը չի, որ մենք բոլորից արագ արձագանք ակնկալենք, սպասենք և դրա բացակայության դեպքում համարենք, որ խնդիրը լուծված չէ։ Կաթիլային սկզբունքն է այստեղ գործում, պետք է անպայման մենք անընդհատ տարածենք և կարողանանք հայկել դռներ և բացել դռներ, որովհետև ժամանակակից աշխարհը այդպիսինն է, պետք է մարդկանց ճիշտ, օբյեկտիվ, գրագետ տեղեկատվություն մատուցել, և մենք փորձում ենք դա անել։ Պատրաստակամություն կա դռներ բացելու։ Այս խոսքի ասում եմ, թակել և ես կբացեմ, մենք թակում ենք և մի օր հույս ունենք, որ կբացվեն դռները, ինչ-որ դռներ բացվում են, ինչ-որ դռներ դեռ չեն բացվում։ Պատրաստակամություն հակառակ կողմի մասին է եթե խոսքը, մենք ոչ թե դրա մասին ենք մտածում, այլ մեր մասին ենք մտածում, որ մենք կամք ունենք դռները թակելու։ Մեկ օր առաջ մարդու իրավունքների պաշտպանը Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնում այցելել է ազգային ժողովի պատգամավոր Հայկ Խանոմյանին։ Այդ դեպքից հետո հայտարարությամբ ենք հանդես եկել, խստորեն դատապարտել ենք արարքը, ակնկալիք ենք հայտնել, որ իրավապահ մարմինները իրականացնեն բազմակողմանի լրիվ օբյեկտիվ քննություն, և միաժամանակ նշել ենք, որ հաշվի առնելով դժողի անձը, տվյալ դեպքում Հայկ Խանոմյանի կարգավիճակը որպես ազգային ժողովի պատգամավոր, որ ցանկալի կլիներ, որ իրավապահ մարմինները հանրությանը ավելի ակտիվորեն իրազեկեն քննության ընթացքի վերաբերյալ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմն իրավաստության սահմաններում հետևելու է փաստի վերաբերյալ քննության ընթացքին, նշում է Արցախի մարդու իրավունքների պաշտպանը։ Ի դեպ, Հայկ Խանոմյանն այսօր արդեն դուրս է գրվել հիվանդանոցից։ Արմինե Ավետիսյան, Դավիթ Հարությունյան, Առաջին լրատվական։
Արագի լեռների լանջին 1900-ականներին հիմնադրված Պարավակար գյուղի տղամարդիկ ադրբեջանական դիրքերին դեմ դիմաց սկսել են հունձը։ Օթարքն ադրբեջանական դիրքերից ցածր է։ Հեռու է ընդամենը 500 մետրով, կատակելով պատմություններ պատմելով ու վտանգների հարցերին ի պատասխան լայն ժպտալով հիմնավորում են, որ հենց իրենք են գյուղի և 20 կիլոմետր եզրագծով սահմանի տերը։ Այս է խրամատես, տեղ ես կողքս է, այ, 100 մետր, այ, ենա, խրամատն, այ, անուշ։ Սա հետև արդեն թուրքերն է, թուրքերի պոստերն է, հենց սահմանի վրա են։ Սմենի էլ կշերը, սամանապահներ հետ ես գյուղի տղեքը, եկել են Հանգստան, որ իրիկունը պտի կենան։ Որ կրակոս բանալը, դեմենք որ պետք է հետալը, հետնենք։ Պաշտպանության անհրաժեշտ բոլոր միջոցներ ունեք։ Հաբամոս չունենք։ Մեր չաստը ամեն ինչ է տալիս, միջոցներն ստեղծում։ Կառավարությունը, ես կուզեի ասել, մենակ մեր պայմանները մի քիչ բարելավ են, մի քիչ պայմանները շատ չի լավ, էլի, նոր են ձեռնարկան, մարդիկ կան, հլա աշխատանք չունեն, աշխատանքի մասին։ Կոնկրետ ինչ անեն, կոնկրետ քայլերը կասեք։ Դե կոնկրետ քայլերը ասես տեխնիկա տան, այ մեր հողերը ասես սամանի վրա ենք, մի էսի հանձնենք, պետք է փողերը տանք, փողի աշխատանք չունենք, որ կարենակ փողերը փակենք։ Այդ գործն է։ Էտա, թե չէ ուրիշ ոչ մի բան չկա։ Ցերեկը գյուղի ներքին գիշերն արտաքին հարցերով տարված ամուսնուց ոչ հեռու երիտասարդ կինը գնահատեց սահմանի գյուղի կյանքը։ Շատ դժվար ամեն ինչն է։ Ինչն է օրինակ դժվար։ Ապրելը, սահմանամերձը, գյուղի պայմանները նորմալ չեն։ Բայց մենք հույսը մեզ վրա ենք դնում։ Գյուղում այդ մասին խոսում եք, որ հավաքվում եք։ Չէ, դե ի՞նչ հավաքում խոսանք, դա մեր բաղ ու բաղջի զբաղմունքը, մեր հողամասն է։ Այսինքն դա պարզից էլ պարզ է, հա, որ պետությունը հենց դուք եք եւ ոչ թե ինչ-որ չինովնիկներ, պաշտոնյաներ։ Հա, դա տենց է։ Եթե ուսեմ ունենք պետության վրա ինչ-որ օգնություն պետք է տա։ Այնքան նոյ խոսքի գյուղը, սամրամեզ գյուղը։ Օգնություն բան որ տան լավ կլի ժողովրդի համար, էլի, բայց մենք չենք թողի մեր հողերը, որ եթե ենք Երևան ապրեն կամ չգիտեմ որ դեռ Ռուսաստան, մենք մեր հողը չենք թողի։ 4 երեխա ունեմ։ Հեշտ կպահեմ այստեղ։ 2 ուսանող ունեմ։ 2-ն էլ դպրոցում գերազանց։ Մի ուզած։ Ուզած, ուզած 3-րդը պետք է ուսման չքնա։ Պարավակարցիները գյուղի անվանման հերոսուհու պատմություններն ամեն մեկն իր ձևով է պատմում։ Հակարակորդի ձեռքից ազատվելու նպատակով լեռներից նետվելու ու ողջ մնալու, մեկ այլ վարկածով բարի ու հզոր ուժերի ասքերը վերցանելուն զուգահեռ կատակում, իսկ բարբարային արտահայտությամբ շուլուղ են անում ավտոմեքենայի վաղեմությունն ու պաշտպանության նախարարության հանրահայտ դեմքերին չանտեսելով։ Պաչատրով վիլիսնա թողած անդեղ կռի վախտանից էլա լապային յան։ Երբանից 92 թվից են Խաչատրով վիլիսը թողած։ Ահա, կատակ։ Ոչ չկա։ Ես տրակտորը գյուղապետարանն եմ նա։ Ուզեիք նոր տրակտոր ունենալ։ Ոչ նոր չի։ Ավելի լավը։ Ես նոր։ Ավելի լավը։ Չէ, ես տրակտորը մաքսը։ Սովետական տրակտորը եք համակերպել, տենցել եք ակնեն ու լավը։ Սովետականով էլ ուզնեք շարունակել։ Լավ չի։ Իսկ տեսել եք այն լավ տրակտորները, թե չէ։ Տեսել եք, ու նրանից չեն ունենք։ Ունեք։ Հա։ Չնա այ, յոգապետ եք, խոսածա ես պստա, հիլ աշխատեմ ծավտոնը։ Երիտասարդների կողքին երիտասարդական շարժում, որը իր 5 տարիների պատմության ընթացքում մասնակցել է գրեթե բոլոր քաղաքացիական նախաձեռնություններին, անցում է կատարում քաղաքական հարթակ։ Համախմբումն այլ ընտրանք չունի խորագիրն ընտրած երիտասարդները, որոնց գերակշիռ մասը տարբեր բուհերի ուսանողներ են իրենց քաղաքական ապագան տեսնում են նորաստեղծ համախմբում կուսակցության շարքերում։ Հայաստանի նախկին արտգործնախարար, Բարգավաճ Հայաստան կուսակցության նախկին անդամ, նորաստեղծ համախմբում կուսակցության նախաձեռնող խմբի անդամ Վարդան Օսկանյանը իր ելույթում ողջունելով երիտասարդների որոշումը ընդգծեց. համախմբումը ոչ թե կուսակցություն է, այլ ժողովրդական շարժում, որը բաց է բոլորի համար և նպատակ է հետապնդում երկրում իրականացնել արմատական փոփոխություններ։ Մեր նպատակը շատ պարզ է և հստակ։ Լինել այլընտրանք այսօր իրեն սպառած իշխող քաղաքական ուժին։ Այսօր դա ժողովրդի պահանջն է, այսօր գլխավոր երկրի առաջ կանգնած հրամայականն է ժողովրդին ներկայացնել իսկական այլընտրանք իր ծրագրով, իր անգերտությամբ, իր վստահությամբ, իր նվիրումով։ Եվ ես համոզված եմ, որ մենք դա կարողանալու ենք անել։
Երիտասարդների կողքին երիտասարդական շարժման ղեկավար Աղվան Պողոսյանը մանրամասնում է. Քաղաքական ճանապարհը սկսում են համախմբում կուսակցության հետ, քանի որ այլ կուսակցությունում իրենց չեն տեսնում։ Այլ քաղաքական ուժերի հետ փորձել եմ ծրագրային դրույթներով համագործակցեմ։ Փաստացի մեր պահանջը բավարարեց համախմբում կուսակցության նախաձեռնողական խումբը իր քաղաքական կերպարներով, դերակատարներով, իրենց հստակ ասելիքով եւ անելիքով։ Կարծիքներն ու որոշ դեպքերում համոզմունքը, որ համախմբում կուսակցության գործողություններում դերակատարություն ունի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, կուսակցության երիտասարդ ապագա անդամներին չի կաշկանդում։ Ես որևիցե բացասական բան չեմ տեսնում, խոչընդոտ էլ չեմ նկատում։ Երիտասարդների կողքին երիտասարդական շարժման անդամները վստահ են, քաղաքական ուղղվածությունն իրենց չի խոչընդոտի մասնակից լինել քաղաքացիական նախաձեռնություններին։ Երիտասարդները նաև տեղեկացրին, պատրաստ են ակտիվ մասնակցություն ունենալ առաջիկա անդրական գործընթացներում։ Արթուր Ավանիսյան, Նարեկ Բարսեղյան, Առաջին լրատվական։ Ֆիրդուսի փողոցն է։ Այստեղ առաջին բնակարանամուտը նախատեսվում էր 2010 թվականին։ Անցել է 6 տարի։ Արդյունքը կիսակառույց շինություն է, լքված շինարարություն եւ անտում մնացած բնակիչներ։ 2007-ից 8 թվականներին Ֆիրդուսու փողոցի բնակիչների տների տարածքը կառավարությունը ճանաչել է հանրային գերակշռա։ Տարածքում կառուցապատում իրականացնող Glendale Hills ընկերությունն էլ պայմանագիր է կնքել սեփականատերերի հետ։ Ընկերությունը պարտավորվել է այդ տարածքում բարձրահար կառուցել ու նախկին բնակիչներին 3 տարուց նոր բնակարաններ հատկացնել։ Անտուն մնացած կենտրոնի բնակիչները նոր բնակարան կամ փոխհատուցում են պահանջում կառավարությունից։ Բայց 3 տարին անցել է, մենք պայմանագիրը վերակնքել ենք, նորից 3 տարի անցել է, նորից վերակնքել ենք։ Հիմա սպասում ենք, որ մեզ բնակարան տան, տեղում հնարավոր չի, բայց տալիս են շատ հեռու, կենտրոնի բնակիչին տալիս են Նորքի, չգիտեմ որտեղ, շատ հեռու, որտեղ ոչ տրանսպորտ կա, ոչ բարեկարգված, ներսում ոչ հարդարված, միայն 4 պատ։ Հետագայում Glendale Hills-ը կանգնեց ֆինանսական խնդիրների առջև, շինարարությունը դադարեցվեց, բնակիչներից մի քանիսին այլընտրանքային եղանակ առաջարկվեց։ Պարզվեց, որ տեղում այդ երկու մասնաշենքերը չի կառուցվելու, բնակիչներին առաջարկվեց վերակնքել պայմանագրերը, քանի որ 3 տարին լրացել էր եւ 3 տարվա ժամկետով էր, տեղափոխել գինու գործարանի տարածք, այնտեղ մասնաշենքեր կային 11-12, որ միջև 10 հարկներ սարքած։ Բնակիչներից ոմանք տեղափոխեցին պլյուս 15% ավել քառակուսներով եւ այլն, քանի որ գոտի էր փոխվում։ 3 տարի հետո պարզվեց, որ այնտեղ էլ չի կառուցվելու։ Բնակիչները փորձում են տարածքը հանրային գերակա շահ ճանաչած կառավարությունից պատասխան ստանալ։ Տարիներ շարունակ գնում է խապ կանք։ Բնակիչներին հանել են կենտրոնական տարածքից, անունը դրել են պետական գերակա շահ, այնտեղից հանել են, բնակիչները օդից կախված են, փշրանքներ են գցում ինչ որ վարձեր։ Մենք համաձայն ենք, որ մեզ գումար տան, $1000-ով քառակուսին վճարեն, մենք մեզ համար բնակարաններ գնենք։ Որքան էլ ցուցարարները կառավարության դիմաց կանգնած կանչեցին վարչապետին, նրանց ընդունող չեղավ։ Ավելի ուշ ազատության հետ հեռախոսազրույցում վարչապետի խորհրդական Հայկ Դավթյանն ասաց, ընկերությունը փող չունի, տարածքն էլ ամբողջությամբ չի իրացվել։ Իրացումը ինչևէ չի արած, արված չի կատարվի իրացումը։ Ցակուցրիվա 50 մետր կողքը կա չիրացված տուն, նորից հետո 50 մետր իրացված, նորից կողքը 100 մետր չիրացված տուն։ Չի վերջացրել այդ մարդը։ Այդ կիսատ վիճակում էլ իշքան որ իրացում արել է, հողերից մի թիս հող չի ծախել, բայց մի հատ ամբողջ չենք արդեն տվել է իրանց գինիում։ Մի հատ ամբողջ չենք 14 հարկանի բնակեցված նախկին ֆիլոսոֆներով։ Իսկ ինչու բնակարանով չեն ապահովվել հանրային գերակշռահի համար քանդված բոլոր տների սեփականատերերը։ Ստամբը որտե՞ղ է այդ մասը։ Չունի՞, չէ՞։ Նույն հարցի պատասխանը փորձեցինք ստանալ Glendale Hills ընկերությունից։ Առաջարկեցին փոստով նամակ ուղարկել, օրենքով սահմանված կարգով կպատասխանեն։ Անորոշ պատասխաններից հոգնած բնակիչները կառավարության դիմաց արդյունքի չհասնելուց հետո որոշեցին այսօր ցույցի դուրս գալ նաև հանրապետական գրասենյակի առջև։ Գործադիր Մարմնի նիստից առաջ խնդիրը նախագահին ներկայացնելու հույսով։ Բացի կոնյակից այսուհետ Հայաստանը աշխարհում կարող է հանդես գալ նաև հայկական խելացի հեռախոսներով։ Երևանից իմ ետևի աղավարում աժիոտաժը առաջացրել Arm Phone smartphone-ը։ Սմարթֆոնների ինչպես նաև պլանշետների արտադրությամբ զբաղվող TSD ընկերության ներկայացուցիչների պնդմամբ Arm Phone-ը թե որակով թե գնով չի զիջում աշխարհահռչակ բրենդներին։
Տարձակակներ ենք ստացել գնորդներից հետո, էլ եւ արդեն գնում կամ վերադառնում են, երբ ասում են իրոք ոչինչով չի զիջում իմ iPhone-ին կամ ոչինչով չի զիջում իմ Samsung-ին։ Դա արդեն մեզ համար բարձր գնահատական է։ Android օպերացիոն համակարգով գործող Armphone-ը շուկա է մտել 5 մոդելով։ Ըստ հզորության եւ դիզայնի հեռախոսների գները տատանվում են 51-ից 151,000 դրամի շրջանակներում։ TSD-ի ընկերության ներկայացուցիչ Արփինե Ամիրյանի խոսքով իրենք Հայաստանում իրականացնում են հեռախոսների ծրագրային ապահովումը, դիզայնի նախագծումը, վերջնական տեստավորումն ու հավաքումը, սակայն անհրաժեշտ բոլոր մասերը ներկրվում են։ Հայաստանում մենք կատարում ենք որոշակի դիզայն, այսինքն ինչ տեսակի տեսախցիկներ են ավելի հարմար մեր տվյալ Android-ի կամ տվյալ պրոցեսորի հետ աշխատելու համար։ Այնուհետև տվյալ սարքավորումները մենք պատրաստել ենք տալիս տարբեր տեղերում, հիմնականում Հոնգ Կոնգ, Շենժեն կամ Թայվան, որովհետև ամբողջ արտադրությունը, եթե հայտնի է, նույնիսկ ամենահայտնի բրենդների կենտրոնացած է Շենժեն քաղաքում, հիմնականում Չինաստանի, բացառություններ ուղղակի չկան, որովհետև հնարավոր չի բացի այնտեղից ինչ որ այլ տեղերում կատարել նման տեսակի պլատաների կամ չիպերի տպագրություն։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության տնօրեն Կարեն Վարդանյանն անտեղի է համարում քննադատությունը, թե Հայաստանում չարտադրված մասնիկներով ապրանքը լիովին հայաստանյան չէ։ Եթե Չինաստանը ինձ կարողանում արագ մասերը մատակարարել, ես էլ նորից ու արագ ես հավաքում եմ, վաճառում եմ, իմ համար դա օքեյ է, ես կարիք չունեմ նստեմ այդ ասենք այդ չիպերի գործարան ինքը սարքեմ, երբ որ ամեն մի չիպի գործարանը սկսվում է գինը 1 միլիարդ դոլարից։ Ինչի համար է ինձ պետք դա անել։ Արտադրողը հեռախոսներում հատուկ տեղ է տվել ազգային տարերին։ Armphone-ի մեջ կարելի է գտնել Կոմիտասի երաժշտություն եւ հատուկ հավելվածի միջոցով ծանոթանալ օրինակ Սայաթ Նովայի գործունեությանը։ Ըստ արտադրող ընկերության ներկայացուցչի, իրենք խնդիր են դրել բարձր տեխնոլոգիաների զարգացմամբ նոր աշխատատեղեր ստեղծել, ինչպես նաեւ հեռախոսների միջոցով Հայաստանն ավելի ճանաչելի դարձնել։ 3 օրում հայկական առաջին հեռախոսները հասցրել են մեծ պահանջարկ ձեռք բերել։ Ընկերությունը սակայն չի բացահայտում, թե որքան սմարթֆոն է վաճառել։ Armphone-ի տաղավարների մոտ գրեթե բոլոր քաղաքացիները ազատությանն ասում էին, որ եկել են աջակցելու հայկական արտադրողին։ Եթե iPhone-ի պարամետրերի նման լինի կամ ինչ-որ Android, Samsung-ի պարամետրերը նույնը լինի, չզիջի, ես պարտադիր կնախընտրեմ հայկականը։ Ուղղակի ուզում եմ մեր արտադրողներին օգնեմ, այո։ Ընդ որում առաջի թոշակից է մարը։ Մերը քաղցրա, մերը գեղեցիկա, հատարը կավերը։ Հայկական սմարթֆոնի առաջին գնորդներից է տնտեսագետ Մեսրո Պարակելյանը։ 2 օր ամենաթանկ տեսակի Armphone-ը օգտագործելուց հետո նա մատնանշեց միայն մեկ թերություն։ Մարդկոցի օգտագործումը ավելի կարևոր է եւ այդ տեսանկյունից մարդկոցի օգտագործումը մի քիչ ավելի թույլ է ոնց որ քան կարա լիներ։ Ըստ տնտեսագետի, հայկական խելացի հեռախոսների արտադրությունը կարող է կոտրել կարծրատիպը, թե նման մրցակցային ոլորտներում հայկական արտադրանքը հաջողակ լինել չի կարող։ Այդուհանդերձ Արաքելյանի կարծիքով Armphone-ի համար միջազգային շուկայում բավականին դժվար է լինելու, հաշվի առնելով, որ հիմնական մրցակիցները չինական սմարթֆոններն են։ Մի շարք ընկերություններ չինական, ինձ թվում է, ասենք օրական կարող է մի քանի միլիոն արտադրանք տան, եւ դրա հաշվին, ասենք մասշտաբի էֆեկտի հաշվին կարողանան նույնիսկ Հայաստան հասնող իրենց հեռախոսների համար ունենալ շատ ավելի ցածր գին, քան մեր հեռախոսներն են։ Ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության տնօրեն Կարեն Վարդանյանն առաջին հերթին կարևոր է համարում, որ էլեկտրատեխնիկայի արտադրական փորձառություն է ստեղծվում Հայաստանում։ Վարդանյանը կարևորում է նաև հայկական արտադրությանը հնարավորինս աջակցելը։ Նրանք հարկեր են ուծել են Հայաստանում, նրանք աշխատատեղեր են ստեղծել եւ նրանց օգնելով ես օգնում եմ ինձ։ Armphone-ի հեղինակներն ասում են, որ առաջիկայում հայկական հեռախոսները կներկայացվեն նաև միջազգային շուկայում։ Սահմանամերձ Դովեղի գյուղապետն ուզում է փակել տեղի միակ մանկապարտեզը։ Ճանաչում ուղարկեց, որ հունիսի 1-ից ինձ ազատելու է,
Ես նույնիսկ մտածել եմ իրան, ասել եմ, բայց հունիսի մեկը երեխաների իրավունքների պաշտպանության օրն է, հենց այդ օրով եք ինձ ազատում, ասի ընդհանրապես օջախն եք փակում, թե ինձ եք ազատում, եւ են։ Փաստորեն նշանակում է, որ գյուղից պետք գնանք բոլորը, մենք ուղղակի ուզում ենք մեր երեխեքը իրանց համար օջախ ունենան, այցելեն, որ մենք էլ կարողանանք ողքից աշխատենք։ Ծնողներն այս մանկապարտեզից դժգոհ չեն, միջդեռ պարզվում է, որ սա մանկապարտեզ չէ, իսկ գյուղապետի գյուղը մանկապարտեզ չունի 1994 թվականից սեպտեմբերից նախակրթարան կբացեն։ Հիմա պետական ծրագրով դպրոցի տարածքում տարածքը հատկացված պետության կողմից հաստատված կա, որ վերակառուցման է ենթարկվելու։ Ծնողներն առանձնապես ոգևորված չեն դպրոցի տարածքում գործելիք նախակրթարանի գաղափարից։ Թող էդ էլ լինի, ես դեմ չեմ։ Ուղղակի նախակրթարանում քո երեխան այնքան չի կարա մնա, որ ծնող աշխատանքից գա տուն, հետո վերցնի իր երեխան։ Ուզում ասում եմ նախակրթարանը բացում դպրոցում, խնդրում եմ գնացեք դպրոցի տարածքը, տեսեք ինչքան հեռու է, այս 3 տարեկան երեխային չեն կարող այնտեղ հասնել։ Գյուղապետն ասում է, որ հարգել է տնօրենի աշխատանքային ստաժն ու ունակությունները եւ թույլ տվել ղեկավարել այն, պարզապես գործող տնօրենը չի ղեկավարելու նախակրթարանը։ Ինքը մեծը չի կարող աշխատի, ես նորից եմ ասում, ինքը անցել է փոշակի։ Գործող մանկապարտեզի տնօրենը պատրաստվում է մանկապարտեզը տեղափոխել իր տուն, գյուղապետն առարկում է, ինքը նման իրավունք չունի, գյուղապետնի դեպ տնօրենի իր տեխնացուն ունի, որի հետ արդեն կնքել է համապատասխան պայմանագիրը։